Կովկաս հյուրանոցային համալիր լիարժեք հանգիստը երաշխավորված է հեռախոս 060 50 11 77 Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Դատական համակարգի բարեփոխումներից ընթացքից կխոսենք անկախ դատավոր հասարակական կազմակերպության ղեկավար Պարքև Օհանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Օհանյան, անդրադառնանք վերջին իրադարձություններին։ Մարտի 1-ի զոհերի իրավահաջորդները եւ նրանց ներկայացուցիչները հրաժարվել են ֆիզիկապես մասնակցություն ունենալ դատական նիստերին։ Այդ մասին հայտարարվել է մամուլի ասուլիսի ժամանակ եւ Մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների փաստաբան Տիգրան Եգորյանը նշել է, որ դատավարությունը վերածվել է թանկարժեք ժամավաճառության եւ ֆարսի եւ որ դատարանի բակում եւ դատարանում տեղի են ունենում տիրում է կամայականություն եւ ամենաթողության թողտվության մթնոլորտ։ Ըստ ձեզ այս ամենը ինչպես կանդրադառնա այս կարևորագույն գործի քննության վրա։ Ես հուսով եմ, որ առանձնապես չի անդրադառնա, որտեվ ճիշտ է արել, որ հրաժարվել եմ մասնակցել, ես այդ մասին կարծեմ հենց ես սեղանի շուրջ խոսել եմ, կարծում եմ են գլխից պտի չմասնակցեին, թեև ես մեղադրանքին ծանոթ չեմ, բայց որքան գիտեմ ընդեղ տուժողների վերաբերող հետևանքի մասին խոսք չկա, այսինքն տուժող է, եթե մեղադրանքում առկա է այսպես ասենք, ձևակերպում, որ մեղադրյալի մեղսագրվող արարքի հետևանքով տուժել են այս անձինք, բարոյապես, ֆիզիկապես կամ որքան գիտեմ, դա չկա, թե ինչինքով են մասնակցում կարևոր չէ սպահին, բայց կարծում եմ, որ ճիշտ նարել, լավ է ուշքան երբեք, առավել ևս, որ ցավով պետք է արձանագրենք, ոչ միայն ոչինչ չի փոխվել, այսինքն չի էլ կարող փոխվել, ես ես ասեմ, գիտեք, շատերը կարծում են, որ այստեղ ինչ-որ կամք է պետք եւ վերջ, այստեղ միայն կամքը քիչ է։ Ենթադրենք Աննա Տանիբեկյանը մեծ կամք ունի, որպեսզի արագ ավարտի այս գործը, եւ ենթադրենք պաշտպանական կողմն ու բոլորը, դատավարությունը թույլ չի տալիս։ Մեր դատավարից խոսել եմ, դատավարության օրենսգիրքը կոնկրետ, շատ մաշված է եւ բարոյապես եւ ֆիզիկապես լիքը հակասություններ եւ թերություններ կան եւ թույլ չի տալիս դրանից օգտվել պաշտպանական կողմը եւ ճիշտ անում, բնական է օգտվի, բազմաթիվ միջնորդություններ, բացարկներ, մյուս քննարկումները մի խոսքով փակուղի է եւ ավելի շատ ցավոք պետք է արձանագրենք, որ մենք ունենք ոչ թե դատավարություն, այլ բեմականացում դատավարության, բեմականացում, քան թե բուն ըստ էության դատավարություն։ Բնական է, ունենք ինչ ունենք։ Սակայն նույն իրավահաջորդների փաստաբանները բարձրաձայնում են այն մասին, որ իրավապահ մարմինների կողմից իրենք հակազդեցություն եւ սաբոտաժ են տեսնում, որի նպատակն է խոչընդոտել այս գործի բացահայտմանը։ Եվ շատերի կարծիքով այս ամենը խոստացված, սակայն չիրականացված խորքային վեթինգի արդյունք է։ Սաբոտաժում կողմից։ Իրավապահ մարմինների կողմից, որպեսզի գործը բացահայտվի Մարտի 1-ի գործի բացահայտման գործընթացում։ Չէ, դա գիտեք, այսպես որ դավադրության տեսության, ես թակարակը իրավապահ մարմինները կարծում եմ շահագրգռված են, որ ասում եմ քիչ կոպիտ ասած ներողություն եմ խնդրում, իրանք է պրծնեն, մենք է պրծնենք գործից, հա, վերջին հաշվով գիտեք, հա ցավալի դեպք է, ցավում ենք, խոնարհվում ենք զոհերի առաջ, բայց հասկանում եք, թե հիմա եղել է, դեպքա եղել է, չի կարելի, անվերջ սքալ, հա, այդ լավ բան չի կարծեմ հոգեբանության տեսանկյունից էլ, չի ասենք ցեղասպանության մասին, որ հա խոսում ես, ասում ախար դա տես չի լի, մի քիչ, հա, այդ ուրնեք այդ հուշարձան դրնելն էլ ըստիս, լուրջ չի, դες վերցնենք չի դեպ կորոնավիրուսի զոհերի համար է պտի տնենք հուշարձան, բայց դեպ
Այնպես որ ես այդտեղ չեմ տեսնում ոչ մի սաբոտաժ։ Շատերի խոսքով եւ կարծիքով իշխանությունը անկարող է իրականացնել հետևողական եւ բովանդակային իրավական քաղաքականություն եւ գտնում են, որ հենց բոլոր այդ դատական համակարգի բարեփոխումները այս իշխանությունների Աքիլեսյան գարշապարն են։ Գիտեք, ինչ որտեղ այո, եւ դա ամենուրեք է, այստեղ չէ։ Դատական համակարգը միշտ բարդ համակարգ է, այսպես ասած, հատկապես, որ ընդեղ շահերի բախում կա, այսպես ասած, որտեղ ճակերտավոր, հա։ Այսինքն դա իրավական, որ ասում են, կարծես թե միասնության մասին ենք խոսում, բայց այդպես չի, չէ՞ որ ասենք ամբողջ ոստիկանությունը, դատախազությունը, ԱԱԾ-ն, ՊԵԿ-ը, նրանք մի կողմում են, դատարանը առանձինը, պաշտպանականը մյուս կողմն ամրցակցության, այսպես ասած մեղադրող կողմ, պաշտպանական կողմ, այդտեղ հակասություններ կան եւ այդ հակասությունները սրվում են սուբյեկտիվ օբյեկտիվ հանգամանքներում, օբյեկտիվ օրենսդրության թերություն, դատական պրակտիկայի թերացումներ եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ իհարկե նաեւ կախված անձանցից, պաշտոնատար անձանցից եւ մարմիններից։ Եվ միևնույն ժամանակ քննադատություն է հնչում մասնագիտական համայնքի կողմից, անկախ էքսպերտների կողմից, որ դատաիրավական բարեփոխումների այս գործընթացում իշխանությունները սխալի հետևից է գործում եւ ավելի է խճճում իրավիճակը եւ տանում դեպի փակուղի։ Որքանով են արդարացված այդ քննադատությունները ձեզ, ինչպես նաեւ խորքային վեթինգի վերաբերյալ հարցին կխնդրեի պատասխանեք։ Ճիշտ ասած, ես չեմ զլանա ինքսել քննադատեմ, բայց ոչ դատեմ, ես սխալների շատ չի խոսի սխալի մասին, որտեղ ես գտնում եմ, որ բան չեն արել, կամ բան չեն անում, կամ քիչ են անում, ըստ էության օրենսդրության բարեփոխումներ չեն եղել։ Սահմանադրական փոփոխությունները աստված գիտի երբ կլինի, հանրակրվե կկայանա, չի կայանա, այս չգիտեմ, հիասթափված, ճնշված ժողովուրդը կգնա հանրակրվեի եւ այլ, բայց ասենք եւ բաներ կան, որ պարզապես կարելի է անել, հասկանում եք, առանց ես չգիտեմ ինչի չի արվում, գուցե թե չեն ասում ավելի կարևոր հարցեր կան, դժվար ասել է, բայց իմ կարծիքով շատ պարզագույն քրեական դատավարության օրենսգիրքը կարելի է չէ բարեփոխել, այնքան պարզ է դա։ Ընդհանրապես պետք է այդ մասնագիտական հանձնաժողով ստեղծել, որտեղ ԱԺ-ն չի կարա, այդտեղ չկան այդ փորձառու արդիկ, եթե կանել զբաղված են, բան։ Ընդհանրապես պետք է ստեղծել մասնագիտական հանձնաժողով, մշակել նոր օրենսգիր, կան նախագծեր։ Շատ արագ մի ամսում դա կարելի անել։ Ինչ վերաբերում է վեթինգի, խոսքով հաճելի է շատերիս համար, բայց գործնականում դժվար իրականացվող այսպես պրոցես է, բնական է, որ չի ստացվում։ Բայց հենց այդ ամուսնությունը, այսպես ասած, սահմանադրական դատարանի եւ վճռաբեկ դատարանի կարծում եմ հետապնդում է նաեւ վեթինգի նպատակ եւ ես չեմ խոսափում, իդեպ ես գտնում եմ, որ իզուրել ոմանք վախենում են այդ բառից, որ այդտեղ քաղաքականություն չկա, քաղաքական ոչինչ չկա, իրավականը թս կա, չի կարող նման պրոցեսը չլինել քաղաքական։ Եվ որտեղ այդ բան չկա, քաղաքականությունը չի նշանակում պոլիտիկա, կառավարելու արվեստ։ Պետությունը ինքը պարտավոր է այդ կառավարման ընթացքը լուծել, հարցը լուծել։ Եվ հիմա այդ ամուսնությամբ կարծում եմ նաև վեթինգի, այսպես ասած, հարցը լուծել ու գտնել ելնելով ձուկը գլխից է հոտում, այսպես ասած կանխավարկածից։
Իսկ ինչ ռիսկեր հնարավոր կարող են լինել, որովհետև կա միջազգային պրակտիկայում Գերագույն դատարանի թե դրական եւ թե բացասական փորձ, ինչպես այն կտեղայնացվի Հայաստանում, հաշվի առնելով մեր դատաիրավական համակարգի առանձնահատկությունները։ Մեզ համար դա նորություն չէ։ Մենք իդեպ, եթե չեմ սխալվում, մոտ 100 տարի առաջ 23 թվին ձևավորել ենք վճռաբեկ դատարան, հետո 25 թվին դարձրել ենք Գերագույն դատարան, եւ Գերագույն դատարանը գործել է մինչեւ երրորդ հանրապետություն, հա։ Ասեմ, երկու ձևի էլ, երկու դեպքում էլ, եւ այս դեպքում որոշ բարեփոխումներով կարելի է նորմալ, այսպես ասած, գալ, այսպես նորմալ ընթացքի եւ փոխելու դեպքում էլ կարելի արդյունք գրանցել կախված նրանից թե ինչպես այստեղ մանրամասնությունների մեջ է գաղտնիքը նրբությունը եւ ըստ այդմ էլ Գերագույն դատարանի գաղափարը մեզ համար նորություն չէ։ Մենք խորհրդային ՀԽՍՀ Գերագույն դատարան ունենք, իդեպ շատ դրական այս առումով գոնե, հա, խորհրդային, որտեղ էլի ես ինչ-որ լսեցի, որ մեկ այդպես բան մենք խորհրդայինից ուզում ենք ինչ-որ բան անենք, ազատվենք, չէ, հենց եթե մենք մոտեցնենք խորհրդայինին, կշահենք, իմ կարծիքով։ Ինչի որտեղ խորհրդային Գերագույն դատարանը, ինքը, այսպես ասած, համ վճռաբեկացիան էր, համ պարզաբանումներ էր տալիս, իդեպ շատ կարևոր բան ասեմ, օրենսդրական նախաձեռնության իրավունք ուներ, դա շատ կարևոր է, այսինքն դատական իշխանությունը, որ իշխանության մի թև է, օրենսդրական նախաձեռնության իրավունք չունի, կպտի դիմի գործադիրի նախարարին, թե գիտես այս օրենքում այս ինչ բանը գտնում է, որ պիտի փոխվի, հակասում է ասենք ծավալադրությանը, հասկանում եք, չէ առավել ևս, որ Գերագույն դատարանը պիտի ուզում են տան այդ հարցը, որ ինքը լուծի, չէ, սահմանադրական արդարադատությունն էլ իրականացնի, այնպես որ հարցը նրանում է, թե գիտեք ամեն մի այսպես տրանսֆորմացիա ցավոտ է, ստրես է, եւ պետության համար, եւ հասարակության համար, փոխել շենքային պայմաններ, անձնակազմ, ավանդույթներ, դա ազարբան կա, բայց ճկուն անելու դեպքում արծում եմ լավ կլինի։ Մենք տեսնում ենք, որ այդ խորքային խնդիրները էլ ավելի են սրվում հենց Սահմանադրական դատարանի ճգնաժամի հետ հանգուցալուծման այդ գործընթացում եւ շատերի կարծիքով այն դանդաղում է, մնացածի կարծիքով հնարավոր է, որ չիրականացվի այն նպատակը, որը սահմանված էր, որովհետեւ ՍԴ դատավորների առաջադրված թեկնածուները ոմանց կարծիքով շատ ակնհայտ ցույց են տալիս, որ իշխանությունը խնդրի լուծման ինքնանպատակ ճանապարհ էր ընտրել եւ որ այդ մարդիկ արդյոք այն մարդիկ են, որոնք կարող են վերականգնել Սահմանադրական դատարանի այն հեղինակությունը։ Ես այնպես եմ տեսնում, որ իշխանությունները ձգտում են, այսպես ասած, չարատավորված մաքուր մարդկանց գտնել եւ նրանցով համալրել կամ փոխել կամ վեթինգի ենթարկել, այսպես ասած, հա։ Այսինքն վեթինգ ոչ թե ինչ-որ տնես մեկին, այսպես ասած, կրկրես, տեսնես, այլ հանես, մաքուրը տնես, վերջացնես։ Այսպես ասած, գլուխը կտրես, նորը տնես։ Ինչու չէ, էլ եմ ասում, եթե դա արվի գրագետ, արդարաբար, չգիտեմ, խոսքով, պես հավասարակշռ մասնագիտական, մարդկային, հոգևոր ինչու չէ որակները հաշվի առնելով համալրվեն Գերագույն դատարանը դառնա Գերագույն դատարանը Գերագույն դատարան իրոք այնպիսի մարմին դիլնի որ համ ժողովուրդը վստահի ոչ միայն վստահի պատկառանքը զգա այսպես հասկանում եք տնի սենց աստծուն փոխարինող մի հատ կառույց եւ իշխանություններն էլ գործադիրն էլ, օրենսդիրն էլ, նրանք պետք է վստահ լինեն, որ Գերագույն դատարանը, որ ասեց, այդպես է։ Եվ գիտեք, մեզ համար մեծ շռայլությունը 4 դատարան ունենք։
լավ, 3 ացյան, անտարբերաբաստության վերաքննիչ վճռապետ մի հատ էլ առանձին սահմանադրական դատարան։ Իդեպ ասեմ, ես կարծում եմ, որ հուսամ դրա մասին դեռ կխոսվի։ Վերաքննիչի հարցն է պիտի լուծվել, կամ լուծել, կամ վերացնել, կամ վերաքննիչին պետք է տալ վճռաբեկ Ացյանի հրաժարություն, որտեղ հասկանում եք, Գերագույն դատարանը ինքը էլի պիտի լինի որպես վճռաբեկ Ացյան, բայց դա շատ ծանր կլինի։ Ես կարծում եմ ճիշտ կլինի, որ Գերագույն դատարան անգամ եթե ձևավորվի, ինքը Ացյան չլինի։ Վճռաբեկության հիմա իդեպ գործնականում վերաքննիչ դատարանը գործերը քննում է հենց վճռաբեկության կանոններով։ Այսինքն դե ֆակտո վերաքննիչ դատարանը հիմա գործում է որպես վճռաբեկ դատարան, որովհետև վճռաբեկը չի էլ կարա հասցնի։ Ուստի կամ պիտի ուրեմն վերաքննիչը ընդհանրապես վերանա, որտեղ ինքը բարձ չի, սկզբից ստեղծվեց որպես վերաքննիչ, այսինքն գործերը կրկին քննող դատարան, հետո փոխվեց իմաստեյության, էլ եմ ասում, գործում է որպես վճռաբեկ, եւ եթե գերագույնը ստեղծվի, հարցն է պիտի լուծվի։ Իսկ որքանով կլուծվի առհասարակ խնդիր հակակոռուպցիոն դատարանների ստեղծումով կամ դատավորներով, արդյոք մենք կարող ենք պայքարել կոռուպցիայի դեմ, քանի որ կոռուպցիան Հայաստանում նշված է, որ առաջնային պայքար է մղվում կոռուպցիայի դեմ, եւ արդյոք կոռուպցիայի զերծ հասարակություն ձևավորելու համար մեծ այլ գործոններ անհրաժեշտ չեն դատավորներից բացի կամ դատարաններից բացի։ Առաջի հերթին մեզ անհրաժեշտ է զարգացած տնտեսություն, որպեսզի կոռուպցիայի զերծ հասարակություն ունենք։ Դատարանները դրան չեն նպաստելու, լինեն, չլինեն, դրան չեն նպաստելու կոռուպցիայի դեմ պայքարի անգամ մարմինները, որ եղել են նորաստեղծել պետք չի, հա, ոստիկանությունը, ԱՑՊ-ը, բոլորը։ Ինչ պիտի փոխվի, առանձնապես ոչինչ։ Բարձր աշխատավարձով ներ մասնագիտացված դատարանը ինչ որտեղ դրական փոփոխություն կառաջացնի, բայց դեպել ուրիշ հարցեր են առաջանում։ Չի լինի, որ դատավորները տարբեր աշխատավարձներ ստորտ, այդ սոցիալական կարգավիճակի տարբերությունը արդարացված չի լինի։ Եվ այլ հարցեր էլ կան, ես այդ մասին խոսել եմ, որ ըստ էության այդ դատավորները կամ այդ դատարանը պարապանալու, որտեղ յուրաքան կոպիտ, յուրաքանչյուր գործ քննող դատավորը տարեկան մոտ 1000 գործ քննում է։ Այսինքն ստացվում է թեր բեռնված դատան ավելի շատ բարձր է վարձատրվելու դատավորները, քան գեր բեռնված մնացած դատավորները։ Ուսերի պետության ուսին բեռան իմաստ։ Ընդհակառակը գիտեք ինչ ինձ մնա, ես խոսել եմ էլի ժամանակ, որ մեծ միավորումների առումով այս ամուսնությունների ուրիշ անելիքներ կան։ Նո հələ չխոսանք, որ նախագահ այս հարցն է պիտի մտածեն, այդ լավ ասենք իմ գործը չի, թե այս կառավարություն նախագահ, վարչապետ նախագահ, այստեղ ինչ-որ մի բան կամ դի նախագահն պետք չի ընդհանրապես, անիմաստ է, այդ ամբողջ նախագահը անիմաստ է, էլի մեր հարկատուների հաշվին պահել է, կամ ուրեմն պիտի լիազորություններ տալ, կոնկրետ պահանջել էլ, էլի, այսինքն էլի պիտի ես կարծում եմ նաև ընտրելով նախագահան, թող էլի վարչապետը լինի հզոր, սուպեր է, կարևոր չի, բայց նախագահը էլի ժողովուրդը ընտրի, հիմի պետության գլուխով կլինի բան կարելի է մտածել։ Ուրիշ բան ասեմ, դատախազությունը դեռ խորհրդային տարիների ցեկած իներցիայով լուսանցքում է ոչ գործադիրի մեջ է, ոչ օրես բանի, դատականի մեջ է, առավել ևս օրենսգիրի, ինքը սենց առանձին է, չի լինում այդպես, չի կարատես լինի, որտև կա իշխանության 3 թև, հիմի դու որտեղ ես աղբեր, պարզ չի, նախկին սահմանության մեջ մծրած էր դատականի մեջ, բայց բոլորս գիտենք, որ դատախազությունը դատականի մեջ անելիք չունի, ինչա, ինչ պիտի արվի, պարզ, Ամերիկա, Իտալիա, շատ երկրներում, Արտարադատության նախարարության հետ պիտի ուրեմն ամուսնացնել, ինչ-որ շատ ասեցի, այսինքն արտարադատության նախարարը պիտի նույն ինքը գլխավոր դատախազը լինի, ընդեղ արդեն
նոր արդարադատություն բառը պետք է փոխել, որտեղ արդարադատության հետ ոչ մի կապ չունի այդ նախարարությունը, գործնականում դարձել է օրենսդիր մարմին, օրենքներ են գրում, գործադիր ֆունկցիաները առաջին իրականացնում, իսկ միավորը յուրստիցիա բառը իր մեջ ներառում է արդեն ուրիշ բան, արդարադատությունը միայն դատարանն է վերաբերում, պիտի լինի յուրստիցիայի նախարարություն դատախազությունը մեջը։ Շնորհակալություն մեկնաբանությունների համար, հիշեցնեմ, որ դատական համակարգի բարեփոխումներից գործընթացից զրուցեցինք անկախ դատավոր հասարակական կազմակերպության ղեկավար Պարքև Օհանյանի հետ, գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։